հաջողություններ, որը մենք ժառանգություն ենք ստացել նախկին սովետական միությունից, կարելի է նաև նրանք բաց թողել։ Այդ ուղղությամբ պետք է մեր գործարար աշխարհը ու մեր կառավարությունը շատ լուրջ մտահոգվի և մտածի։ Լամպերի գործարանը Grand Sun դարձավ 2000-ի հոկտեմբերին։ Սկզբում արտադրում էր օրը 20,000 լամպ, հիմա 100,000։ Արտադրանքն իրացվում է և հանրապետությունում, և դրսում աշխատողների թիվը անցնում է 1,000-ը և ունի ավելանալու հեռանկար։ Նախատեսվում է վերականգնել նախկին հզորությունը, որի դեպքում թիվը կանցնի 3,000-ը։ Ռաշք վերականգնումը սկսվեց այսպես. Մոտ 4 տարի չէինք աշխատում, ինչպես էինք ապրում, ինչով էինք ապրում։ Ապրում էինք ահավոր վիճակում, աշխատանք էինք փնտրում, ոչ մի տեղ չէինք կարում գտնեինք, որպես ամբողջ կյանքը գործալով անցած մարդ միշտ տեյակ է, գալիս գնում, անընդհատ հետաքրում էինք իրավիճակով, կարծես թե ինչ-որ մի պահ ստացել էր, որ արդեն հույսը կտրված էր, համարվում, որ չի աշխատի։ Երբ մտածեցինք, որ Հրանտ Վարդանյանը վերցնում է ստորգարանը, ինչ մտածեցի, սպասում էիք, որ կաշխատի, կարողան աշխատեցի։ Ճիշտն ասած, այնքան էինք հուսահատվել, որ ոչ մի հուշ չունեինք, քանի որ մինչև Վարդանյանը որոշ մարդիկ դարձալ գալիս գնում էին, ասում էին, այս անգամ էլ կասկածանքով էինք նայում։ Երբ առաջին անգամ Հրանտ Վարդանյանը եկավ գործարան, հավաքեց բոլորիս և ասեց, այստեղ մի արտահայտություն արեց, որ ով էր ասում, որ այս գործարանը հնարավոր չի աշխատացնել, կաշխատացնել։ Երեքվա այսօրվա նաև վաղվա աշխատավորների օրն ու տոնը մայիսի 1-ը շնորհավորում է երգչուհի Նունե Եսայանը։ Ահ, սիրտս
Thank you.